Չեմ ուզում խոսել այն մարդկանց մասին, որոնք ստեղծում են մի մթնոլորտ, որտեղ մարդիկ հեռանում են, սա ժամանակավոր բան է, կախված է ձեր ըմբոստության աստիճանից։ Այսօր մենք մի քիչ ավելի պասիվ դիրքում ենք, ամեն մեկս կուչ եկած մեր պրոբլեմների, մեր խցերի մեջ, եւ այդ միաբանվելու ինձ թվում է խնդիրը այսօր շատ կարևոր է։ Ես հավատում եմ այսօրվա երիտասարդության եւ կոչ եմ անում ամբոստանալու։ Այն ժամանակ չէի կարողանում հանդուրժեի եւ իմ խոսքը ասում էի իմ գործերի միջոցով։ Դե հիշում եք Երևան ջանը սկսում է նրանից, որ իմ հերոսը հանկարծակի տեսնում է պրեզիդենտի շքերթը եւ բացականչում է բարև պրեզիդենտ ջան եւ Տիկնապահը գալիս եւ հարվածում է։ Ես այդ իրականությունը, որ տեղի ունեցավ Պապլավոկում, երբ որ սպանեցին տենց Տիկնապահը սպանեց Ռոբերտ Քոչյանի Տիկնապահը մի մարդու, որը ուղղակի ասեց Ռոբիկ ջան բարև կամ եւ այլն, երբ որ դու կարողանում ես այդ ամեն ինչը գեղարվեստի միջոցով արտաբերես, հիմա ես մի քիչ այդ քաղաքական երանգներից խուսափում եմ, չնայած ես իմ նոր ֆիլմում անպայման դեպել կլինի, ինչ ճիշտ հասկացեք, ես ձեզ հետ եմ, բայց ես իմ ճանապարհը այտենց եմ շարունակում։